Այս հավաքը շատ կարճ կազմակերպչական հարցերի շուրջ էր, մեկնում ենք 10 օրով Կիպրոս։ Անցյալ տարվանից մենք իհարկե ղեկավարության մեծ օգնությամբ ֆեդերացիայի ստացանք 4 տեղ գլխավոր եւ 8 տեղ օգնական FIFA-ի մրցավարներ։ Երկու գլխավոր աղջիկների FIFA-ի մրցավար, 3 օգնական։ Գումարած դրան երկու տեսուչ հայ մրցավարներից ներկայացնում են UEFA-ի, FIFA-ի խաղերը Հայաստանից եւ երկու կին տեսուչ նույնպես ներկայացնում են։ Դա հզոր ցուցակ կա, մոտ 22-23 հոգի։ Ինչպես ֆուտբոլիստների, այնպես էլ մրցավարների համար շատ կարևոր է ուսումնամարզական հավաքը, քանի որ այնտեղ մենք նորից վերլուծում ենք մեր թերությունները, ինչպես նաև ծանոթանում ենք UEFA-ի կողմից նոր ուղարկված նորություններին, այնտեղ անցկացնում ենք պարապմունքներ, թե ֆիզիկական, ինչպես նաև UEFA-ի կողմից ուղարկված մատերիալները, որը շատ կարևոր է մրցավարների համար, քանի որ օրեցօր ֆուտբոլը էլ ավելի է զարգանում եւ փոխվում են թե խաղի կանոնները, թե մոտեցումները, որոշ դեպքերում ունենում ենք UEFA-ից հրահանգիչներ որպես հյուրեր, որոնք նաև մեր հետ այնտեղ պարապմունքներ են անցկացնում եւ օգնում են էլ ավելի բարելավել մեր գիտելիքները։